Այո, ակնհայտ է, որ թմրամիջոցների շրջանառությունը եւ օգտագործողների քանակը մեծացել է եւ մեծանում է։ Եվ ավելին ասեմ, որ մենք դա այնքան է մեծացել, որ մենք անվտանգության խորհրդում քննարկման առարկա ենք դարձրել եւ անվտանգության խորհրդի մակարդակով տրվել են հանձնարարականներ։ Թմրամիջոցների ապօրինի շրջանառությունը եւ թմրանյութ գործածողների թիվը մեծանում է։ Խնդիրը քննարկվում է ընդհանուր անվտանգության խորհրդում։ Իսկ թմրամիջոցների օգտագործման մասին ամբողջական ամենաթարմ միջակայքությունը մեր երկրում կատարվել է 22 տարի առաջ։ Մինչ օրս Հայաստանը չունի թմրամոլության, թմրամիջոցների եւ հոգեմետ նյութերի ապօրինի շրջանառության դեմ պայքարի ազգային ռազմավարություն։ Դեռևս 2023 թվականին Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարությամբ սկսեցինք մշակել ազգային թմրամիջոցների դեմ պայքարի ռազմավարության ծրագիր։ Ծրագիրը ներկայումս գտնվում է մշակման լրամշակման փուլում։ Ներկայումս դիմել ենք ՄԱԿ-ի հանցագործության եւ թմրամիջոցների դեմ պայքարի գրասենյակ, այդտեղ մասնագիտական աջակցություն ստանալու համար։ Եթե պիտի մնա թղթի վրա, չարշի գրել այդ ռազմավարությունը, մեզ պետք է ռազմավարություն, որը կիրականացվի։ Թե երբ պատրաստ կլինի ռազմավարությունը, պատկան ոչ մի գերատեսչություն չգիտի, իսկ թմրանյութերի հետ կապված հանցագործությունների թիվը տարեստարի աճում է։ Հայաստանում դեռահասների շրջանում թմրամիջոցների օգտագործման աճի միտում կա։ Թմրանյութեր օգտագործող անձինք կարող են ազատվել կախվածությունից մասնագիտական աջակցության շնորհիվ։ Անչափահասը կարող է դիմել մասնագիտական օգնության, ծնողի կամ խնամակալի ուղեկցությամբ։ Հայաստանում կախվածություն ունեցող անձանց բուժումն անվճար է։ Բուժումն իրականացվում է դեղորայքային եղանակով, տնային կամ ստացիոնար պայմաններում։ Տրամադրվում է նաև հոգեբանի և սոցիալական աշխատողի խորհրդատվություն։ Թմրամիջոցներից կախվածությունը հաղթահարելու համար բուժօգնության դիմաց անձը քրեական հետապնդման չի ենթարկվում։ Մի վարանեք, որքան շուտ դիմեք օգնության, այնքան ավելի մեծ կլինի կախվածությունը հաղթահարելու հնարավորությունը։